Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն Դանելյան, դուք երեք ճեպազրույցում լրագրողների հետ ասել եք, որ կիրանցում ամեն դեպքում կան մարդիկ, որոնք, այսպես ասած, պատրաստ են փոխհատուցում ստանալ։ Դուք տեղեկություններ ունեք, այս պահին կան այդպիսի բնակիչներ, որոնք այսպես ընդունել են կառավարության առաջարկը և պատրաստվում են այսպես փոխհատուցման գումարը ստանալ։ Շնորհակալություն։ Տեսեք, այս ամբողջ օրերի ընթացքում աննախադեպ ճնշումների են ենթարկվում կիրանցի մեր հայրենակիցները, քույրերը, եղբայրները։ Իրենց մոտ ստեղծում են մի իրավիճակ, որ այլևս ելք չկա, և ամենաճիշտ լուծումը իրենց կողմից դա այն փոխհատուցումն է, որ առաջարկում է կառավարությունը, և շատ լավ կլինի, որ այդ փոխհատուցումը վերցնեն, այլապես դուք տեսաք, մի քանի օր առաջ հայտարարություն տարածվեց, որ այդ կադաստրի վկայականները, որ կան, այդ կադաստրի վկայականները խնդիր ունեն, այսինքն ճիշտ չեն տրվել այդ կադաստրի վկայականները։ Սա պատահական չի, որ այս խոսակցությունը բացվել է, այսինքն այս օրերի ընթացքում ասվել է, եթե հիմա, այսպես ասած, հանգիստ, հանդարտ ձեր գործողությունները չկատարեք և չվերցնեք այն ինչ-որ, որ առաջարկվում է ձեզ, վաղը մյուսօր դրանից էլ կզրկվեք։ Այսինքն նորից էլի ահաբեկչական մեթոդներով, նորից էլի տարբեր տիպի ստորաբաժանումներ են հիմա մտել Կիրանց գյուղ, դա հատուկ ծառայություններն են, դա ոստիկանական ուժերն են, դա տեղի իշխանության ներկայացուցիչներն են, Երևանից եկած մարդիկ են, ամեն մի կիրանցու երևի 10-15 չինովնիկ անգնում, որ ամեն օր համոզում են, ամեն օր սպառնում են, ամեն օր ճնշումների են ենթարկում։ Պատահական չի, չէ, որ չեն թողնում, որ պատգամավորներին ներս մտնեն, լրագրողներին ներս մտնեն, լուսաբանեն ինչ է կատարում, այսինքն տերոր են իրականացնում։ Այդ տերորի ընթացքում, պատասխանելով ձեր հարցին, մարդիկ կլեն, որոնք որ տեղի կտան, որովհետև պարզ է, չէ՞, ամիսների ընթացքում պայքարել են, հիմա էլ տարբեր ճնշումներ են իրականացվում մարդկանց ընտանիքի անդամների վրա, որ այդ մարդու եղբայրը կամ քույրը աշխատում է պետական ինչ-որ համակարգում, սպառնում են, որ աշխատանքից կազատեն, սպառնում են, որ քրեական գործեր կառուցեն։ Ինչ եք զարմանում, զարմանում եք դուք, այս ընթացքում զարմացել եք, որ մարդկանց ապօրինի կալանավորել են, ու պարզ այդ մարդկանց ասել են, եթե ձեզ, այսպես ասած, այդ ցույցերին, միտինգներից զերծ պահեք, ոչ մի խնդիր չեք ունենա, հենց որ կմասնակցեք, կբողոքեք, իմացեք, որ ձեր համար լավ չի լինելու, բռնապետություն, զարմանալու բան չկա, կգտնվեն մարդիկ, որոնք որ չզարմանակ, որոնք որ տեղի կտան, բայց մեծամասնապես մարդիկ, այսպես ասած, տրամադրված են միջև վերջ պայքարելու, բայց նորից եմ կրկնում, բացառված չի, որ տենց մարդիկ էլ լինեն, որոնք որ նաև իմիջիայլոց մարդիկ իրենց ունեն դոսիեներ, որոնք որ նաև օգտագործում են այդ մարդկանց դեմ, այսինքն նախկինում ինչ-որ մի տեղ աշխատած մարդիկ, բան ճնշումներ են ենթարկում մարդկանց, էլ կարճ ասած։